Facebook-յան ասուլիս, իր ձևաչափով առաջն է կա հայկական մեդիայում, ավելի քան 200 հեռարձակում, շուրջ 1 միլիոն դիտում, 4 տարի ազատության ուղիղ եթերում։ Գրեք ձեր հարցը Facebook-ում, ստացեք պատասխանը մեր ուղիղ եթերում։ Ամեն երեքշաբթի ժամը 16-ին, Facebook-յան ասուլիս։ Բարև ձեզ, Ազատություն TV-ի ուղիղ եթերում Facebook-յան ասուլիսն է, այսօր մեր հյուրն է ավականու թեկնածու ելք դաշինքից առաջը դրված ցուցակի երկրորդ տեղը զբաղեցնող Արայիկ Հարությունյանը, բարև ձեզ Արայիկ։ Օգտատերերի հարցերից սկսեմ ամենաառաջինից, հա, Արթուր Քոչարյան ասում է, ինչու երբեք մեր բակ չեք գալիս Մանթաշյան փողոց առաջին նրբանցք 6-րդ շենք, ես մոտավոր կարող եմ ասել շենքի խնդիրը որն է, որտեղ դեռ նախորդ տարվանից իրենց խնդրին ծանոթ էի, թեման խնդիրը ասֆալտապատման հետ է կապված, ասում է կողքի շենքերում ասֆալտապատումն իդեալական է, իրեն շենքում կարծես ասֆալտի մասին խոսք անգամ չի կարող լինել, ըստ Արթուրի դեռ անցած տարվա տվյալները, որովհետև ինքը մեկնաբանում էր, որ մեր շենքում հայտնի մարդիկ չկան։ Նախ շնորհակալություն հարցերի համար եւ հրավերի համար, Արթուրի հետ ծանոթ եմ եւ գիտեք, նախ ընտրական նախորդ փուլում աջակցությունների ժամանակ ես Շենգավիթում եւ Մալացի Սեբաստիայում առաջադրված էի եւ Արթուրը այն ժամանակ էլ հետեւականորեն ցանկանում էր, որպեսզի մենք այցելենք իրենց շենք։ Ինքը դրա մասին գրեց վերջին օրը, թե նախավերջին օրը քարոշչության եւ ցավոք սրտի, քանի որ տարածքը շատ մեծ էր եւ խոսքը գնում է մի քանի տասնյակ հազար բնակարանների մասին, ցավոք սրտի եւ Անթաշյանի այդ հատվածում ես կարողացա անձամբ լինել, բայց այս քարոշչության ժամանակ Արտուրին խոստանում եմ, որ անձամբ եմ գնալու իրենց շենք, թե բուկլետները բաժանելու, թե ուրեմն քարոշչություն անելու, քարոզարշավի շրջանակն եմ կլինենք իրենց բակում։ Առհասարակ ասֆալտապատումը խնդիր է։ Եթե հաշվենք, որ նույն հատվածում մի քանի անգամ ասֆալտապատում են, սա նաև Ազատության հետ զրույցում նախորդ Ֆեյսբուքյան ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ այստեղ կոռուպցիոն ռիսկ կա ամեն դեպքում, որովհետև ինչի է նման նույն հատվածը մի քանի անգամ ասֆալտապատելը։ Այ երբ ելքը անցնի քաղաքային իշխանության գլուխ, ինչպես եք պատկերացնում այս օրինակ հարցերի լուծումը, թվում է մանր իրականում բավականին լուրջ ու մեծ։ Չէ, բավականին լուրջ է, որովհետև բյուջեն, որը հատկացում է ասֆալտապատմանը, բավականին մեծ է եւ մենք անընդհատ տեսնում ենք, որ քաղաքապետանը հետևողականորեն նույն տարածքները անընդհատ քերում է, երբեմն կարող է տարին երկու անգամ դա տեղի ունենալ, մի քիչ չափազանցված ասեմ, բայց այդպիսի տպավորություն է ստեղծվում եւ մենք պետք է այստեղ շատ լուրջ մեխանիզմներ մեր իշխանության օրոք ներդնենք, որպեսզի յուրաքանչյուր կարծապատող կամ ասֆալտապատող, որը հանձնելու է տվյալ ճանապարհ հատվածը, փորձագիտական եզրակացություն տրվի եւ ըստ դրա արդեն որոշումներ կայացվեն։ Երբ որ վերահսկողությունը պատշաճ մակարդակի լինի, ապա մենք այստեղ կունենանք մի իրավիճակ, երբ նույն ասֆալտը կծառայի առնվազն մի քանի տարի եւ մենք անհրաժեշտություն չենք ունենա նույն հատվածները անթադ վերանորոգելու։ Իհարկե մեծ քաղաքներում երբեմն նման անհրաժեշտություն առաջանում է, սովորել եմ ապրել եմ մի շարք մեծ քաղաքներում եւ գիտեմ, որ գոնե տարին մեկ անգամ ինչ որ շատ բանուկ հատվածների վերանորոգման անհրաժեշտություն կա, բայց նման կարկատանոթ վիճակներով անընդհատ վերանորոգելը ու այս որակի, երբ ասենք մեկ ձմեր հետո ընդամենը մեկ ձմեր է անցնում եւ շարքից դուրս են գալիս կենտրոնական գրեթե բոլոր փողոցները, մեծ փոսեր են առաջանում, ճակեր են առաջանում, այստեղ կան կոռուպցիոն ռիսկեր, գործընկերոջս հետ համաձայնեմ, հրապարակումներ են բազմաթիվ եղել, սոցիալական ցանցերը անընդհատ բողոքում են, որ նույն հատվածներում անընդհատ ասֆալտապատում է տեղի ունենում, դա կապված է ցածր որակի հետ, դա կապված է հնարավոր կոռուպցիոն ռիսկերի հետ, դա մեր իշխանության ժամանակ կպարզենք եւ անպայման կլուսաբանենք։ Արթուր Քոչարյանի հաջորդ հարցը, շնորհակալ եմ, ասում եմ Արայիկ ջան, խնդրում եմ հարցի հստակ պատասխանել, այո կամ ոչ, նոր ձևավորվող իշխանությունը լեգիտիմ է։ Այո կամ ոչ պատասխանել քաղաքականության մեջ բավականին այդպես կտրուկ ու լակոնիկ բարդ
թե այս լեգիտիմության հարցը առհասարակ առաջ է եկել մեր հայտարարությունից հետո, եթե թույլ կտաք, ես մի քանի կետով նշեմ, այժմ ընտրություններից հետո մենք հանդես եկանք հետևյալ հայտարարությամբ, երբ Դաշինքը 2017 թվականի ապրիլի 2-ին տեղի ունեցած խորհրդանական ընտրությունների վերաբերյալ հարկ է համարում արձանագրել հետևյալը. Ընտրությունների պաշտոնական արդյունքները ընդհանուր առմամբ ձևավորվել են ընտրություններին մասնակցած քաղաքացիների քվեարկության արդյունքում և ելք Դաշինքին հաջողվել է արձանագրել իր օգտին տրված յուրաքանչյուր քվե, թե նախընտրական քարոշչության ընթացքում, թե քվեարկության օրը, քաղաքացիների ընտրական կամքը ենթարկվել է վարչական և ֆինանսական ապօրինի ճնշումների, որոնց վերաբերյալ կան բազմաթիվ ահազանգեր։ ՀՀ իրավապահ մարմինները ընտրակաշարքների դեմ պայքարում ցուցաբերել են համատարածանգործությունը և ընտրակաշարք բաժանողների համար ստեղծված են եղել անպատժելիության նպաստավոր պայմաններ ու նման թվարկումներ է գնում։ Այս հայտարարությունից հետո եղան բազմաթիվ հրապարակումներ, թե իբր ելք Դաշինքը ընդունում է ընտրությունների լեգիտիմությունը, մենք այս փաստաթղթով մի քանի փաստեր ենք ֆիքսել և իրողություններ ենք ֆիքսել և մենք ասել ենք, որ մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ ընտրությունները տեղամասում ձևավորվել են, ուրեմն ընտրություններին մասնակցած քաղաքացիներ քվեարկության արդյունքում, բայց միաժամանակ շեշտել ենք այն խնդիրները, որոնք ազդել են այդ ընտրությունների ընդհանուր արդյունքի վրա։ Հիմա մենք գործ ունենք իրողությունների հետ, որոնց հետ պետք է հաշվի նստենք։ Մոտ 1 միլիոն մարդ փաստացի գնացել է և քվեարկել է հոգուտ այս իշխանության կամ նրա մերձ իշխանական կուսակցությունների օգտի։ Եվ մենք այսօր պետք է գործունեություն ծավալենք, ընդդիմությունը այնպիսի գործունեություն պետք է ծավալի, որպիսի այդ հենքը դուրս բերի իշխանությունների տակից։ Լեգիտիմ են իշխանությունները, չլեգիտիմ են, այս համատեքստում արդեն անիմաստ է դառնում, որովհետև կարևորը այդ, այսպես ասած, մենք սրա մասի խոսել ենք ու շատ տարօրինակ է, որ սրան չեն արձագանքել, բայց սակայն նեգատիվ լեգիտիմության մասին ենք մենք խոսել։ Եվ միևնույն ժամանակ խոսել ենք տարբեր խմբերի մասին, որոնք բացական լեգիտիմություն են տալիս Սերժ Սարգսյանին և նրա հանրապետական կուսակցությանը։ Դրանք եւ այն մարդիկ են, որոնք անտարբեր են ընտրությունների նկատմամբ և պարզապես քվեարկում են իշխանությունների օգտին։ Դրանք են մարդիկ են, ովքեր ընտրակաշարք են վերցնում և քաղաքական գործընթացներն անց հետաքրքիր չի։ Դրանք նաև այն մարդիկ են, ովքեր կոչ են անում բոյկոտելու ընտրությունները, նրանք նույնպես նեգատիվ, ուրեմն լեգիտիմություն են տալիս իշխանություններին, դրան հակառակ չառաջարկելով որևէ մեխանիզմ։ Եվ հիմա եկեք պատկերացնենք մի իրավիճակ, հանրապետական կուսակցությունը, եթե չեմ սխալվում, վերջին ընտրությունները մոտ 52% թե ձայներ հավաքել, հա, եթե մի քանի տասնյակ հազար մարդ, ովքեր այս կամ այն կերպ անցալով այդ բոյկոտի կոչերին կամ չհետաքրքրվելով այս ընտրությունները, նաև լսելով այդ բոյկոտի կոչերը, գնային ընտրությունների, մենք կունենայինք մի իրավիճակ, երբ որ հանրապետական կուսակցությունը առնվազն միայնակ չէր կարող ձևավորել իշխանություն, այն ինչ որ հիմա է անում, իհարկե այնտեղ իրենք գնում են կոալիցիայի դաշնակցության հետ, բայց դա նրան անհրաժեշտ չէ, սա պարզապես փորձում են ապահովել Սերժ Սարգսյանը, մի քանի ամիս առաջ արված են հայտարարությունը, որ ասում էր պետք է ազգային համաձայնության կառավարությունը ինչ-որ ձևով այդ բուտաֆորյան ապահովում է, այնպես ինչպես 2003 թվականից անընդհատ քաղաքագիտության առումով անպիտան, բայց քաղաքական առումով իրենց համար անհրաժեշտ կոալիցիաներ են ձևավորել։ Այսինքն մենք այստեղ գործ ունենք բացասական լեգիտիմության հետ, որ այս խմբերը տալիս են, հիմա մենք պետք է այնպես անենք, և մենք կարողացել ենք ինչ-որ չափով հասնել նրան, որ 122,065 մարդ, ովքեր ձայն են տվել ելք Դաշինքին, հավատացել են, որ կարող են իրենց քվեով, ուրեմն երկրում իրավիճակ փոխել, և մենք այդ յուրաքանչյուր քվեն պահել ենք, որը մեզ տրվել է։ Սովորաբար և նախորդ ասուլիսի ժամանակ և հիմա ինչպես տեսնում եք, միևնույն է, մարդիկ ուզում են կարճ լսել, լեգիտիմ է թե ոչ, ամեն դեպքում չեք ուզում պատասխանել հստակ, լեգիտիմ են 122,065 ձայնը, որը տրվել է ելք Դաշինքին։ Լավ, Կարեն Նազարյան ասում է, Արայիկ ջան, ինչպես պիտի լուծվի թափառող շների պահպանման ու խնամքի հետ կապված խնդիրը։ Շատ հետաքրքիր հարց է, և մենք երբ որ ուսումնասիրում ենք այն խնդիրները, որոնք կան Երևանում, և պետք է գրենք մեր ծրագիրը, նաև փորձեցինք ներգրավողականություն ապահովել, բազմաթիվ մարդկանց դիմեցինք, որպեսզի նրանք
մատնանշան են խնդիրները, որոնք կան Երևան քաղաքում, եւ որքան էլ որ տարօրինակ է ինձ համար, որովհետեւ այդ խնդրին շատ չեմ առնչվել, բայց շատերը նշում են նաեւ թափառաշաների եւ նրանց հետ կապված այդ ծառայությունների խնդրի մասին։ Մենք ուսումնասիրեցինք եւ տեսանք, որ այստեղ կան կոռուպցիոն լուրջ խնդիրներ, մասնարարապես շների ստերջացման, ստերիլիզացման, սպանդի հետ կապված եւ լուրջ մտահոգություններ էստեղ առաջացան։ Ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ կա մի ընկերություն, Unigraph ընկերությունը, որը լիցենզիա է ստացել քաղաքապետարանից, ուրեմն են հասարակական կազմակերպությունները, որոնք զբաղվում են թափառող կենդանիների պաշտպանությամբ, մեզ տեղեկացրեցին, որ այստեղ շատ ծանր մեխանիզմներ են դրված եւ մոտավորապես այն շները, որոնք նրանք հավաքում են, ստերջացնում են, մոտ 50%-ը, մյուս 50%-ին սպանում են, հա։ Մինչդեռ համաշխարհային փորձն էլ ցույց է տալիս, որ եթե նման ընկերությունները ճիշտ աշխատեն եւ այստեղից բացառեն կոռուպցիոն ռիսկերից, քեզ մակ ասեմ ինչ կոռուպցիոն է այստեղ ռիսկեր կան, ապա շատ կարճ ժամանակում հնարավոր է հասնել նրան, որ քաղաքում կտրուկ կրճատվեն թափառող շների թիվը, եւ այս ուղղությամբ օրինակ Dingo ընկերությունը շատ լուրջ աշխատանք է տանում։ Հիմա ի՞նչ են անում։ Նաեւ Տիկին Բախշյանի հետ ենք խոսել, ով մեր ցուցակում է եւ ավականորեն այսպես ամենաակտիվ անդամներից, հին փորձառու անդամներից մեկն է։ Նա մի քանի մտահոգիչ թվեր ասեց, որը կուզեի հնչեցնել։ Օրինակ մեկ անգամ նիստի ժամանակ, այդպես ամենաշաբաթյա զեկույցների ժամանակ շատ հանկարծակի հայտնվել է միթի, որ իբր տվյալ շաբաթվա ընթացքում ոչնչացվել է 1000 շուն։ Մի կողմ թողենք, թե ինչ մեխանիզմներով են ոչնչացնում, որովհետև նաև հրապարակումներ են եղել, որ ոչ թե այդ սպանդը տեղի ունենում ինչ-որ հատուկ վայրերում բռնելուց հետո, հենց փողոցում թողում գիշերները կրակում են այդ շների վրա, մարդկանց են վախացնում, շատ ահավոր ձայներ են լսում, այո, հետո մարմինները այդպես առնական թողում են, հա, այս խնդիրն է մի կողմ դնեն, ասել են, որ 1000 շուն են ոչնչացրել, այսինքն մի շաբաթվա ընթացքում, եթե մենք այս բանով գնանք, թվերով գնանք, ապա կպարզվեր, որ տարբեր հաշվարկներով, շատ տարբեր, որովհետև հստակ թվեր չկան, Երևանում կա 16000-ից մինչև 40000 թափառող շուն։ Եթե այս թվերով գնանք, ապա թափառող շներ չպետք է լինեն։ Հիմա մենք ինչ ենք առաջարկում մեր ծրագրով, մենք հատուկ կետ ունենք սրա հետ կապված, որ ասում ենք հասարակական կազմակերպությունների նաև վերահսկողությամբ, նրանց հետ արվելու վերահսկողության լուրջ լծակներ, Երևանում թափառող շների մեծ մասը, ուրեմն ստերջացվելու են եւ ստերիլիզացվելու են, քնեցում կլինի շատ բացառիկ դեպքերում, երբ որ շները հնարավոր չի լինի այդ թափառող կենդանիներին բուժել կամ ինչ-որ օգնություն ցուցաբերել, եւ մենք ամբողջությամբ այս վերահսկողությունը դնելու ենք հասարակական կազմակերպությունների վրա։ Մենք գտնում ենք, եթե այս տարբերակը նորմալ իրականացվի, ապա մենք շատ կարճ ժամանակ հետո լրջագույնս կփոխենք իրավիճակը։ Արդյոք ի՞նչ թեմայից խոսեցինք, փաստորեն ամեն դեպքում որ ոլորտից խոսեցինք, կար կոռուպցիոն ռիսկ։ Ասֆալտապատումից խոսեցինք, ասացինք, որ այստեղ կան կոռուպցիոն ռիսկեր, թափառող շների թեման կրկին, տրանսպորտը կրկին, վերելակները, բազմաբնակարան շենքերի կառավարումը։ Երկու հիմնական խնդիր կա՝ կոռուպցիա եւ կրթություն։ Յուրաքանչյուր ոլորտ, ոչ միայն կոնկրետ ոլորտներում կրթական լուրջ խնդիրներ էլ կան։ Հիմա ի՞նչ եք ինչպես եք պատկերացնում այդ տարիներով կուտակված այս խնդիրները, եթե դուք անցնեք իշխանության գլուխ քաղաքային, մոտավորապես ամենակոպիտ հաշվարկով գոնե 50%-ը երբ կհասցնեք վերացնել կամ վստահությունը վերադարձնել, հա, քաղաքային իշխանության հանդեպ։ Շատ կարճ ժամանակում դրա հետ կապված լուծումներ կտրվեն, եւ թե մենք բազմիցս այս մասին հայտարարել ենք, իհարկե կոռուպցիոն լրջագույն խնդիր է, որը ամբողջ հանրապետությունով մեկ է, բայց վստահորեն կարող ենք ասել, որ եթե ոչ զրոյական մակարդակի, ապա շատ լուրջ կրճատում կլինի, գրեթե զրոյի կհավասարվի կոռուպցիոն ռիսկերը քաղաքապետարանում, որովհետև մենք այսպիսի կետ ունենք, Երևան քաղաքի ավականու կողմից կստեղծվի կոռուպցիոն մարմին, որը կիրականացնի քաղաքային բյուջեի, լիցենզիաների եւ թույլտվությունների,
հաստատված որոշումների օրինականության մշտադիտ տարկում, հանրային վերահսկողության նպատակով կստեղծվի կոռուպցիոն թեժգից։ Այսինքն մենք բոլոր մեխանիզմներ ստեղծելու ենք, որպեսզի հանրությունը ընդգրկվի այս ծրագրերի իրականացմանը և հակակոռուպցիոն ծրագրերի իրականացմանը։ Աշխեն օգտատերից գրում է Բեսպրեդել համատիրության նախագահներին մեր ծոծրակից ինչպես է կիչեցնելու։ Շատ կարևոր հարց է։ Ես ճիշտ հարց է Աշխենը բարձրացնում։ Ես անձամբ այս խնդրին անընդհատ բախվում եմ հենց այնտեղ, որտեղ ապրում եմ, որովհետև ինքս եմ տեսել, թե այս համատիրությունները ինչպես են վերածվել առաջին հերթին, էլի կոռուպցիայի մասին այստեղ կարող ենք խոսել, որովհետև ես մենք կարող ենք անընդհատ տեսնել, որ մեր մուտքերի մոտ ինչ-որ հաշիվներ են փակցվում, թե ինչքան ծախս հարվել, բայց իրականում ես եմ այդ շենքում ապրում և այդ ծախսերը տվյալ ամսվա ընթացքում, ես չեմ տեսել, որ իրականացվում են, բացի այդ համատիրությունները կամ նրանց մեծ մասը վերածվել են հանրապետական իշխանության վերարտադրության կարևորագույն օղակներից մեկը։ Երբ որ մենք հենց նրանք գիտեն յուրաքանչյուր բնակչի նրանք ամենօրյա աշխատանք են տանում քաղաքացիների հետ և գիտեն յուրաքանչյուրի խնդիրը, գիտեն ով ընդդիմությանը քվեարկում, ով չի քվեարկի որևէ դեպքում իշխանության օգտին, ում կարող են հավաքագրել իրենց ուրեմն այդ ցուցակներում և այլն։ Եթե մենք ու շատ հաճախ նույն համատիրությունների ղեկավարները իրենք գիտեն, իրենց պատկերացնում են որպես քաղաքապետանի կամ թաղապետանի պաշտոնյաներ, մինչդեռ համատիրություններում իրենք ընտրվելու մեխանիզմով են դառնում այդ համատիրության ղեկավար, այսինքն այս ամբողջ մեխանիզմը չի գործում և համատիրությունների հետ կապված, որովհետև բնակիչներն իրենք չգիտեն իրենց իրավունքները, իհարկե, և համատիրությունների հետ կապված մենք ունենք շատ կոնկրետ ծրագրեր, որտեղ իհարկե քաղաքապետարանը ինքը անմիջական չի կարող միջամտել համատիրությունների գործերին և պարտադրել, որպեսզի այդտեղ նշանակվեն իրեն ցանկալի այսպես կամ արդյունավետ համատիրության ղեկավարներ, բայց մենք մի շարք գործընթացներ ենք անելու, որպեսզի համատիրության ինստիտուտը զարգացում ապրի, առաջինը դա իրազեկման հարցն է, բացի այդ մենք ունենք ելքդաշինքում համատիրության ղեկավարներ, որոնք բավականին մասնարարապես ծարավախփյուրից, որոնք բավականին արդյունավետ են, որոնք փորձ ունեն համատիրությունում իշխանափոխություն իրականացնելու այն օրենքի շրջանակներում, որոնք գոյություն ունեն, և այս փորձը հաշվի առնելով մենք ամբողջ Հայաստանով ենք, ամբողջ Երևանով ենք սա տարածելու, որպեսի իրազեկեն քաղաքացին իրենց իրավունքների մասին, իրազեկված քաղաքացին ինքը ավտոմատ նվազեցնում է կոռուպցիոն ռիսկերը, որոնք կան, որովհետև ինքը հետևողական է դառնում, ինքը պահանջատեր է դառնում, ինքը եթե իմանա, որ այն թղթերը, որոնք փակցում են իր մուտքի մոտ, ինքը կարող է ուսումնասիրել գնահ համատիրություն և պահանջել, որպեսի դրա համար պարտադիր ուրեմն հաշվետվություն ներկայացնեն, եթե սա ամեն ինչ ինքն իմանա, համատիրությունները ավելի արդյունավետ կդառնան։ Շատ հաճախ համատիրությունները իրենք իրենց իրավունքներն ու պարտականությունները թերի գիտեն, ու մենք կարծում ենք, որ իրազեկ քաղաքացին ինքը կարող է նաև արդյունավետ դարձնել համատիրությունները։ Շնորհակալ եմ, Կարեն Նազարյանը ասում է, գիտեք, որ նոր կրկես են կառուցում, այդ կրկեսում պիտի լինեն կենդանիներ, այո թե ոչ, և ինչը կփոխի կենդանաբանական այգում ու ինչպես տեսլական կա կենդանաբանական այգու հետ կապված։ Ճիշտն ասած, կոնկրետ կրկեսի և կենդանաբանական այգու հետ կապված լուծումներ ծրագրային չունենք, բայց ես անձամբ կարծում եմ, որ նույն կենդանաբանական այգու թերի զարգացվածությունը կապված է այն լճացած քաղաքային տնտեսության հետ, որ այսօր կա Երևանում, կամ այն շատ դանդաղ զարգացող քաղաքային տնտեսության հետ։ Մենք կարծում ենք, որ այդ քաղաքային տնտեսության զարգացմանը զուգընթաց նաև հնարավոր կլինի ապահովել նույն կենդանաբանական այգու ուրեմն զարգացման հարցը։ Կարենի հարցերի ենթատեքստից հասկանում եմ, որ նաև կենդանիների պաշտպանության խնդիրների մասին են փորձում բարձրաձայնել և մտահոգված է, դրան էլ արդեն թափառող շների հետ կապված, թափառող կենդանիների հետ կապված, մեր լուծումների հետ կապված ասեցի, դրան էլ հնարավոր լուծումներ։ Այստեղ մի այսպիսի հարց կա, սա քո
Sa Chatrian, այդպես է գրել, ասում է բարև հարգելի Արայիկ, շատ հետաքրքիր է ձեր վերաբերմունքը, նաև ձեր թիմի վերաբերմունքը LGBT անձանց և նրանց իրավունքների վերաբերյալ և Երևան քաղաքում նրանց անվտանգությունը ապահովելու ինչ միջոցներ կձեռնարկեք։ Հենց այս գրառման ներքևում շատ այդպես կատեգորիկ կոմենտ կար, որ մենք հեռացրեցինք, որովհետև կարծում ենք, որ մարդ իրավունք ունի որոշելու ինչ կյանքով ինքը պիտի ապրի։ Հիմա ինչ վերաբերում է հարցին, ձեր դիրքորոշումն ինչպիսի, ինչպես է։ Նայեք, մեր դիրքորոշումը թե նախորդ տարիներին, թե հիմա էլ նույնն է, որ անկախ նրանից, թե սեռական ինչ փոքրամասնության կամ LGBT համայնքին է պատկանում ազգային փոքրամասնության կամ մեծամասնության ներկայացուցիչ, կրոնական փոքրամասնության ներկայացուցիչ, Հայաստանում յուրաքանչյուր քաղաքացու իրավունքները պետք է հարգվեն այն օրենսդրության սահմաններում, որ գոյություն ունի այն կոնվենցիաների, փաստաթղթերի միջազգային սահմաններում, որոնց միացել է Հայաստանի Հանրապետությունը, եւ այստեղ կապ չունի, հա, թե մարդիկ ապրում են Երևանում, Սիսիանում, Նոր Կյանքում, թե որտեղ, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու իրավունքները պետք է հարգվեն։ Դավո Մելքումյան, ասում է Արայիկ Հարությունյան, ուղղակի հիանալի հայ հավատարիմ իր հասարակությանը, եթե Արայիկի նման ղեկավարներ ունենանք, Հայաստանը Երևանը ոտքի կկանգնի։ Դավիթի մասին մի նախադասություն ասեմ, նա անչափահաս է, նա խնդրական փուլում անընդհատ ապրում է Մալացիա Սեբաստիանում, ես շատ էր աջակցում, նա անընդհատ փորձում էր մեզանից բուկլետներ վերցնել բաժանելու համար, սակայն անչափահաս էր, մենք այդպես չենք ցանկանում նայ որենք խախտել, բայց ինքը ամեն կերպ մեզ աջակցել է այս ընտրությունների ժամանակ, թե իր Facebook-յան ակտիվ գործունեությամբ, թե իր թաղամասն աշխատանքի միջոցով։ Ինչ վերաբերում է ողջունում։ Լավ, ինչ վերաբերում է թափառող շների թեմային, խոսեցինք, հատկապես անդրադարձ է Յունիգրաֆին, Լուսինե Հայրապետյանը շարունակություն որպես այդ հարցի գրել է, արդյոք տեղյակ է քաղաքապետարանի Հովանու ներքո գործող Յունիգրաֆ կազմակերպության մասին, որը տարեկան 100 միլիոն դրամից ավելի գումար է հատկացվում բյուջեին, որին որպեսզի լուծեն անտուն կենթանիների հիմնախնդիրները ցիվիլ ճանապարհով ստերջացում, սակայն այդ գումարները գնում են մի քանի չինովնիկի գրպանը, իսկ կենթանիներին սրա մասին արդեն խոսել ենք, արդյոք ելքը որևէ ծրագիր ունի, այո ունի, Արայիկ Հարությունյանը նոր ասաց, իսկ հասել եք ճշտել, ում գրպանն է գնում այդ գումարները։ Չէ, այդ չեմ կարող ասել, որովհետև կոնկրետ հասցեական այդ ուղղությամբ չեն գնացել, բայց որ այդ պրոբլեմը կա ու ստերջացման հետ կապված, չասացի, որ նախատեսված այդ 50%-ին, որ պետք է ստերջացնեն, ասում են, որ դա էլ չեն իրականացնում, որովհետև իրականում իրենց ձեռնտու չի դա։ Իսկ ստերջացման դեպքում, եթե նորմալ իրականացվի, ապա թափառող շները բազմացման տոկոսը կնվազի և հետագայում նույն այդ Յունիգրաֆը այդ կոռուպցիան համակարգեն դժվարությամբ կմասնակցի։ Արամ Մանուկյանը գրել է, եթե ձեր դաշինքը մանդատներ չունենար, դուք այս ընտրությունները լեգիտիմ կհամարեիք։ Ես արդեն ասացի, որ դա արհեստական բերված դիսկուրս է, թե իբր ելքը ճանաչել է այս ընտրությունների լեգիտիմությունը, մենք փաստեր ենք արձանագրել, որը կա մեր հայտարարության։ Արսեն Օհանյանը նույնպես նույն հարցն է տալիս, նորաստեղ ծաժան լեգիտիմ է թե ոչ, Արայիկ Հարությունյանը արդեն պատասխանեց այս հարցին, հիմա Կարեն Վարդազարով ասում է, ինչու ելքը հանդես չի գալիս պարզաբանմամբ, ՀՀԿ-ի վիդեոյում ակտիվ դերակատարություն ունեցող և միաժամանակ ելքի անդամ հանդիսացող անձի վերաբերյալ, շատ են նման մարդիկ, սյուրպրիզներ են լինելու, խոսքը վերաբերում է հատկապես ելքի այն անդամին, անունազգանուն չեմ հիշեցնում, ահա, չեմ հիշում, Նելի Ղարդյան, ով փաստորեն նկարահանվել էր, հա, ՀՀԿ-ի հոլովակում։ Նայեք, այս խնդրի մասին մի քիչ ավելի շատ պարզաբանեմ, որովհետև իրականում խնդիրը արհեստականորեն այսպես ուրջացվեց և համացանցում տարածվեց, ուրեմն Նելին ճարտարագիտական համալսարանի ուսանողուհի է, ով տարբեր նաև տեսահոլովակներից հայտնի է, որովհետև ունի այդպես աչքի ընկնող արտաքին և շատ հաճախ նրան տարբեր կաստինգային ընկերությունները հրավիրում են մասնակցելու, ըստ նրա պարզաբանում, մենք այս խնդրի մասին գիտենք, որ նա ուրեմն նկարահանվել է և դեռևս ցուցակները չենք հանձնել և մենք նա այդ զրուցեցինք, նա պարզաբանում տվեց, որ իրականում մասնակցել է ռեինկարնացիայի, նրան հրավիրել են մասնակցելու ռեինկարնացիայի
ուրեմն հոլովակի տեսանկարահանմանը, ամենավերջում նոր պարզվել է, որ դա կապված է ուրեմն ՀՀԿ-ի հետ, ընդ որում այդ կադրերը բոլորը առանձին են արվել, տեսահոլովակն այդ նկարահանողները շատ լավ գիտեն, թե դա ինչ մեխանիզմ է, և մենք նրան հարցրել ենք, թե արդյոք նա կարող է խնդրի ակման դեպքում պարզաբանումներ տա նախընտրական փուլում, նա ասել էր, որևէ պրոբլեմ չկա, և մենք էլ ինքներս որևէ խնդիր չենք տեսել, որովհետև առաջին նա ուրեմն ընդդիմադիր ընտանիքից է, նախընտրական փուլում մեզ աջակցել է, վստահված անձ է եղել, և մենք կարծում ենք, որ առավել ներգրավողականությունը մեր քաղաքականության հիմնական ուղղությունն է պետք է լինի, այդտեղ խնդիրը թերևս այն էր, որ նա ժամանակին չի բարձրաձայնել դրա մասին, բայց որպես այդ հարցի շարունակություն, ներողություն, Արթուր Հայրապետյանն ասում է Կարեն Վարդազարովի հարցին լրացում, չեք գտնում, որ այդ աղջիկը ինքնական պիտի հանի իր թեկնածությունը, դաշինքի հեղինակությունը կասկածի տակ չդնելու համար, ասում է, հեշտ է ասել չի իմացել, խաբել են, եթե այդպես է, թող ընտրություններից առաջ բարձրաձայներ, ճչար, դատիտար, պակաս արձագանք չեր ունենա, Դանիելի Արաս ձայնագրություններին համեմատ, մենք ձեզ լուրջ ենք ընդունել։ Ժորժ ջան, այդ տնորենների հետ խնդրի հետ համեմատել այս խնդիրը, որ իրականում չկա կամ շատ փոքր է, ես կարծում եմ պարզապես սոցիալական ցանցերում այդպես ուրճացման փորձ է գնում, և ելքի շուրջ այդպես որոշակի բացասական մտնելորդ ձևավորելու, որովհետև այլ, այսպես ասած, բացասական երևույթներ ելքի շուրջ չկա, սա էլ առանձնապես որևէ խնդիր մեզ համար չի առաջացնում, նույն այդ տրամաբանությամբ, որ ասում են նա նա պարզաբանումներ դրա հետ տվել է, ես ասեցի, խնդիրը հիմնականում կապված էր նրա հետ, որ ժամանակին նա պարզաբանում չի տվել դրա հետ և չի բարձրաձայնել, հիմա բարձրաձայնելը բացի այդ նույն տրամաբանությամբ շատ հեշտությամբ կարելի է ինձ մեղադրել ԵՊՀ դասախոս լինելու և հանրապետական ռեկտոր ունենալու մեջ, որի նախագահը երկրի նախագահն է, ինձ համար զարմանալի է, ինձ դրանում չեն մեղադրում, որովհետև չեք հայտնվել նույն տեսահոլովակում, որտեղ որ կլինեին հանրապետական երկու երկրի։ Դե որոշակի առնչություն փաստացի ունեմ հանրապետականի հետ, եթե իմ համալսարանի բուհի ղեկավարությունը հանրապետական է։ Լավ, Խաչիկ Վարդանյան։ Ես գիտեք, այստեղ մի հատ բան կա ելքի հետ կապված, որ արհեստական բացասական դիսկուրսներ են փորձում ստեղծել ելքի շուրջ, ին կողմից շատ հարգված մարդիկ այնպիսի հարցադրումներ էին նույն այս հարցի հետ կապված արել, ես ուզում եմ իրենց տրամաբանությունը հասկանալ, եթե նույնիսկ այդ դավադրության տեսությունը ճիշտ է ու մեր մեջ համագործակցություն կա հանրապետականի ու ելքի, Նելի Ղարդյանին մեր ցուցակի 17-րդ համարը, ասպես ասած, էլի չակերտավոր դնելով մենք կամ հանրապետական ինչ հարցեր լուծելու, այսպիսի դավադրություններ պետք չի փնտրել, մի շատ հայտնի է Խոշոր Շահում կինոն կա Ֆրունզիկ Մկրտչյանի մասնակցությամբ, ինքը թվում է, թե կատակերգություն է, բայց ինքը մեծագույն ողբերգություն է, որովհետև ազնիվ մարդուն անընդհատ ինչ-որ դավադրությունների մեջ են փորձում գտնել և ինչ-որ բաներում մեղադրել, ելք դաշինքը ազնվորեն գնում է իշխանափոխության ուղղությամբ, թե Երևանում, թե Հայաստանի Հանրապետությունում, ելք դաշինքը ազնվորեն ներկայացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերը, և պետք չի արհեստական դիսկուրսներ ստեղծել մեր շուրջ։ Լավ, հիմա Խաչիկ Վարդանյանը և Լև Հարությունյանը երկուսն էլ գրեթե նույն հարցն են գրել, հերթով կարդամ, հենց նոր ուղիղ եթերում Լև Հարությունյանը հարցնում է հարգելի Հարությունյան, դուք համամիտ եք Ալեն Սիմոնյանի կողմից արտահայտված տեսակետի հետ մեր ժողովրդի մասին, Խաչիկ Վարդանյանի հարցն էլ հետևյալն է, ազգային ժողովում ձեր քաղաքական գործունեությունն ու ելույթները արդյոք լինելու են Ալեն Սիմոնյանի մակարդակի, ինչը մենք տեսանք կենտրոն հեռուստաընկերությունում Պետրոսի մոտ, երկրորդ սա առաջին սրան անդրադառնանք, Ալենի թեմայով էլի կան հարցեր, բայց հարգելի օգտատերեր, ես հենց այս հարցով սահմանափակվում եմ, որտեղ կարծում եմ, որ այս հարցերին պետք է պատասխանի հենց ինքը Ալեն Սիմոնյանը, ով այսօր այս հաղորդման, ինչպես տեսնում եք, ներկա չէ, խնդրեմ արեք որպես գործընկեր մեկնաբանել, որ իմ կողմից շատ ներողություն, ասում է Երևանի բնակիչների հետ խոսելու եք այն ոճով, որով ելույթներ եք ունենում, որն ավելի արտահայտվեց Ալենի հարցազրույցում, խոսքը արդեն հանրահետ
Mi խոսքով։ Ես կարծում եմ նույն հաղորդման ժամանակ Պետրոսի մոտ ուրվագից հաղորդման ժամանակ Ալենը իհարկե ձևակերպման սխալ թույլ տվեց եւ հետո իրեն ուղղեց, որքանով պարզաբանեց, որքանով դա նրան հաջողվեց հանդիսատեսը կդատի, հերստատիտողը կդատի, բայց դրա հետ կապված ես ասում, որ հիմա օրինակ որ իմ կողմից շատ սիրված Խաչիկը շատ այդպես վերվել Ալենի թեմայի վրա, մանավանդ որ ընդեղ որոշակի պարզաբանումներ տրվել են, ինչ վերաբերում է մեր քաղաքացիների հետ շփմանը, ապա նույն ձեր ուղիղ եթերում հիմա կարող եք տեսնել կամ այլ կայքերի ուղիղ եթերներում կարող եք տեսնել, որ մենք մտնում ենք բակ եւ շնորհակալություն ենք հայտնում ոչ միայն մեզ ձայն տվածներին, այլ այն մարդկանց, ովքեր առանց ընտրակաշարքի ուրեմն ձայն են տվել այլ ուժերի, մենք նաեւ կոչ ենք անում մյուս մարդկանց, ովքեր այս կամ այն կերպով ճնշման ներքո, թե ընտրակաշարք վերցնելով հանրապետականին կամ նրան մերձ իշխանական ուժերին ձայն են տվել, միանան այն մարդկանց, ովքեր առանց ընտրակաշարքի իրենց խղճի կամոք իրացրել են իրենց ազատ ընտրելու իրավունքը, այսինքն այստեղ որևէ համահայկական վերաբերմունք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ չկա, եւ ես կարծում եմ իմ գործընկեր Ալենն էլ նման մտադրություն չի ունեցել։ Սամվել Գևորգյան, ինչ կասեք, ավական ընտրությունները մաքուր կլինեն, այսինքն արդար կանցնեն երևի։ Եթե ավական ու ընտրությունների մասնակցում է հանրապետական կուսակցությունը, ապա դժվար թե այստեղ խնդիրներ չլինեն։ Բայց ինչպես եք դիմակայելու դրանց, որովհետև լավ, դրան պատասխանեք հիմա։ Մենք պատրաստում ենք առաջին հերթին շատ լայնածավալ քարոզչություն ծավալել, որպեսզի փորձենք այն ընտրակաշարքով ընտրություն կատարող հանրույթին մասամբ կամ բավականին մեծ հատվածը տեղից դուրս բերել եւ մեր ծրագրեր ներկայացնել, որովհետեւ իմ խորին համոզմամբ կամ ի կարևոր գործան, թե ինչու է քաղաքացին ընտրակաշարք վերցնում, այստեղ նաեւ ընդդիմությունն էլ իր անելիքը կամ իր բաց թողումներն ունի, որովհետեւ մարդիկ այնուամենայնիվ կամ մի մասը ընտրակաշարք է վերցնում նաեւ այն պատճառով, որ ընդդիմությունը անհաղորդ է մնում կամ ընդդիմությունն է նրանց անհաղորդ մնում, իր ծրագրերը չի կարողանում պատշաճ ձևով հասցնել այդ քաղաքացուն, ռեալ այլ ընտրանքը ներկայացնել այդ քաղաքացուն։ Իհարկե մեր ռեսուրսները փոքր են, բայց այս ընտրությունների ժամանակ, քանի որ Երևանն էլ ինքը ավելի կոմպակտ է, մենք պատրաստում ենք այդպես ինտենսիվ քարոզչություն իրականացնել մարդկանց մեր կողմը գրավելու համար, այն տասնյակ հազարները կրկնապատկելու, եռապատկելու եւ հաղթանակի հասնելու, վստահված անձանց հետ կապված, ասեմ, բոլոր տեղամասերում մենք ունենալու ենք մեր ներկայացուցիչները եւ այն ուժերը, որոնց հետ համագործակցել ենք, այսինքն կլինեն նաեւ դիտորդական կազմակերպություններ, որոնց հետ ինչպես նախորդ ընտրությունների ժամանակ, այնպես էլ հիմա համագործակցել ենք։ Խաչիկ Վարդանյանի երկրորդ հարցը հետևյալն է, ասում է քաղաքապետի ձեր թեկնածուն իր նախկին բոլոր ելույթներում ասում էր հետևյալը. «Մինչև վստահ չլինենք, որ հաղթելու ենք ընտրություններում, պայքարի չենք մտնի»։ Հրազդանի ազգային ժողովի ընտրությունները ցույց տվեցին, որ դուք էլ ժողովրդին առաջնորդել եք հիասթափության ու պարտության, ձևակերպումը Նիկոլինն է։ Արդյոք պատրաստվում եք այդ առիթով հանդես գալ ու պարզաբանող հայտարարությամբ»։ Ճիշտ ասած, որևէ նման հայտարարություն Նիկոլ Փաշինյանը չի արել, մենք երբեք չենք մերժել ընտրություններին մասնակցելու մեր պատրաստականությունը եւ մենք ասել ենք, որ Հայաստանում իշխանապողություն հնարավոր է իրականացնել այն դեպքում, երբ որ ինստիտուցիոնալ ընդդիմությունը լիարժեք ձևավորված լինի, կլինի այդ ինստիտուցիոնալ ընդդիմությունը ձևավորված 10%-ով, ուրեմն հավանականությունը կլինի 10%-անից 20, այդպես շարունակ, եւ մենք դրա մասին ազնվորեն ասել ենք նույն Հրազդանի ընտրություններից հետո, այս լավագույն օրինակն է, թե ինչպես ենք մենք վերահսկել ընտրությունները, ճանճը չի տզածել այդ տեղամասերում եւ պարզապես բոլոր այն գործընթացները, որոնք բացասաբար են ազդել ընտրությունների վրա, տեղի են ունեցել ընտրատեղամասից դուրս, այսինքն մենք այստեղ էլի գործ ունենք ընտրակաշարքի հետ եւ մեր հիմնական գործունեությունը հիմա ուղղված է այդ ընտրակաշարքի ինստիտուտը ջարդելու վրա։ Հաջորդ հարցը օկտատերից մեկը մեսիջով, հա, գրել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը խորհրդանական ընտրությունների ընթացքում Նիկոլ Փաշինյանին, նշանակել էր վարչապետ
Եվ որոշումով նրան հանձնարել ձևավորել ստվերային կառավարություն հարց քաղաքացիական պայմանագիր վարչությունը բեկանել է իր որոշումը, թե Փաշինյանը վարչության որոշումը չի կատարել։ Այն ժամանակ, երբ որ մենք ստվերային կառավարության մասին էինք խոսում, այդ ժամանակ մեր մտադրությունների մեջ առայժմ չկար Դաշինքով հանդես գալը։ Նրանից հետո, երբ որ ձևավորվեց Դաշինքը նպատակահարմար գտավ, որ այս անգամ մենք նման ստվերային կառավարությամբ հանդես չենք գալու, բայց մենք կարծում ենք, որ եւ մեր գործընկերների հետ հետագայում նույնպես կշարունակենք քննարկումները, որ ստվերային կառավարության ներկայացումը ինստիտուցիոնալ ընդդիմության կարևոր բաղադրիչներից է եւ առաջիկայում այս քննարկումները կշարունակվեն, լուծումներ կունենան։ Արեք, հիշում ենք, շենքավիթում էր, թե հիմա եթե ես կսխալվեմ, ինձ ուղեք, քարոզարշավի ժամանակ մի թաղային հեղինակություն, հա, այդպես մականունավոր փաստորեն վեճ էր եղել ձեր ներկայացուցիչների հետ, Սեբաստիան։ Այո, հետո նրա փաստավանը Հայկ Ալումյանը սկսեց, այսինքն հայտարարեց, որ Մանախ, եթե չեմ սխալվում, այդպես էր նրա մականունը, ասաց, որ Մանախ ինքը ուղղակի փորձել է գետնից վերցնել ընկած դրոշը եւ հենց ելքի ներկայացուցիչներն են նրան ծեծի ենթարկել։ Այս առումով ինչ կասեք, որտեղ բավականին ակտիվ թեման քննարկվեց, հետո կարծես դուրս մնաց լրահոսից, ինչ է նշանակում, որ ելքի ներկայացուցիչներն են հարցակվել, ծեծել նրան։ Հայկ Ալումյանը օրինակ էր բերում նկարը, տեսա լուսանկարը, որտեղ նրա դեմքը այդպես կապտուկներով էր։ Դրա մասին մենք բազմաթիվ պարզաբանումներ էլ տվել ենք, նախաքննական փուլում է գտնվում, որքան գիտեմ Մանախը ձերբակալված է, կալանավորված է եւ գտնվում է Մեկուսարանում։ Նախաքննությունը ցույց տա, բայց հաշվի առնելով հանգամանքները, ես լիովին վստահում եմ իմ գործընկերներին, ովքեր ասում են, որ նրա կողմից է հրահրվել այդ միջադեպը, ուրեմն նա վնասել է մեքենան, դրոշներն են գողացել եւ այլն, եւ դրանից հետո սկսվել է այդ միջադեպը, եւ զենքնել նրա մոտ է եղել։ Եվ առհասարակ կարծես այսպիսի միջադեպերի պակաս չի լինում, հա, օրերս էլ մեկ այլ Բաքում էր, երբ տղաներից թաղի բնակիչներից մեկը ասել էր, որ սա իմ տարածքն է, ընդհանուր առմամբ Երևանում իմ ու քո տարածք, իմ ու քո թաղ բաժանելը որտեղից է եկել ցեզ։ Դու այդ տեղայնավարության մեծագույն խնդիրներից է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կա եւ Հայաստանի Հանրապետության ներքին բաժանումները թուլացման ամենագլխավոր գործաններից է։ Ես ծնունդով լոռեցի եմ, հետեւաբար եւ պետքա, չգիտեմ, այդ կլանի ներկայացուցիչներին առաջ տանեմ, ես Ղարաբաղցի եմ, ուրեմն Ղարաբաղցիներով պետք է շրջապատված լինեմ։ Մենք սա արմատախիլ պետք է անենք, սա Հայաստանի Հանրապետության թուլացման ամենակարևոր գործոններից է եւ այս տեղայնավարության խնդիրը։ Եվ նույնը տեղել բարձ ասած, թե մենք ստեղ աբարանցիների թաղում ենք գտնվում, ունենք ավանդույթներ, չկա աբարանցիների թաղ, չկա երևանցիների, լորեցիների, Ղարաբաղցիների թաղ կամ բնակավայր։ Սա Հայաստանի Հանրապետությունն է, շատ փոքր մի տարածք եւ յուրաքանչյուր թաղ, բակ, շենք, յուրաքանչյուրս ազատ է, այնտեղ օրենքի շրջանակն են գործել այնպես, ինչպես գործում են։ Խաչիկ Վարդանյանի հաջորդ հարցը, արդյոք ԵԼՔ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ունեցել է բավականին թվով վստահված անձինք ու դիտորդներ ընտրատեղամասում, ինչը պնդում էր Ալենը, արդյոք ակնհայտ ստախոսություն ավելի շատ չի վնասի ձեր թիմին, և ասում է, որպես հետգրություն, եթե լիներ այլ անդամասուլիսին ներկայացող, հարցերս չէի ուղի։ Ինձ համար ԵԼՔ-ի ամենավստահելի ներկայացուցիչն ես, մաղթում եմ Աստված բարին կատարի։ Ես էլ եմ Խաչիկին շատ սիրում եւ հարգում, պարզապես ԵԼՔ Դաշինքի քաղաքացիական պայմանագրի հետ կապված որոշակի տարաձայնություններ ունեմ, բայց վստահ եմ ապագայում դրանք կհարթվեն, ինչ վերաբերում է վստահված անձերին եւ դիտորդական կազմակերպ վստահված անձերին, ապա ասեմ, որ մենք մոտավորապես 1200-ից 1300 վստահված անձ ենք ունեցել, ուղղակի եւ այն տարածքը, որը փակել ենք այս պահին ճշգրիտ հաշվարկիչ ենք ենթարկել, թե որքան մարդ է քվեարկել այդ տարածքը, որովհետեւ անմիջապես խորհրդանական ընտրություններից հետո մտել ենք այս նախընտրական քարոշցության մեջ, բայց մենք սրա մասին հայտարել ենք եւ հիմա ես կկրկնեմ այդ հայտարարությունը, որ մեր գործընկեր կազմակերպությունների, դիտորդական կազմակերպությունների
հետ միասին համագործակցությամբ մենք վերահսկողությունենք իրականացրել գերակշիռ մեծ տեղամասերի գերակշիռ մեծամասնությունում, այսինքն այն ինչ որ գործ ընկերս հայտարարել է, ակնհայտ ստախոսությունը ավելի շատ չի, դա ստախոսություն չէ, գիտեք եւ սրա մասին մինչև ընտրություններն էլ ենք հայտարարել, որ մի քանի հազար դիտորդ ունեցող Transparency International-ի հետ ենք համագործակցել եւ նաեւ նրանցից ենք այդ տեղեկությունը ստացել եւ նաեւ այդ դրահիման վրա ենք այս հայտարարությունն արել։ Էդգար Ստեփանյան, ինչու եք դուք, ինչ եք դուք անելու Երևանում քաղաքական հասարակական տրանսպորտի վիճակը բարելավելու առումով, մանավանդ երկուայինի մասով եւ ինչպես եք դա անելու։ Նկատի ունեմ, ինչ ռեսուրսով եք մետրոյի մասով անելիքներ տեսնում, որպես լրացում ասեմ, որ օրերս էլ Տարոն Մարգարյանն էր պատասխանել, եթե հետևել եք, հիշում եք, ասում էր, որ լավ կլինի, որ այսպիսի հարցեր ուղեք հենց նրան, ով դրա մասին խոստումներ է շռայելում, որովհետև ըստ Տարոն Մարգարյանի ինքը շատ լավ գիտի քաղաքային խնդիրները եւ ըստ անհրաժեշտության դրանք աստիճանաբար լուծվում են, այն որ Նիկոլ Փաշինյանն ասում էր մի քանի անցարկ ավտոբուսներ կամ որոնք կանգնած են ու չեն աշխատում, նա ասել էր, որ դա իրականությանը չի համապատասխանում։ Ես այսպես կարող եմ, նախ դա ճշտված տվյալներ են եւ դա իրականության համապատասխանում է, որ կան ավտոբուսային պարկում ավտոբուսներ, որոնք դուրս չեն գալիս եւ համապատասխան երթուղիների, մետրոյի հետ կապված, այստեղ ներդրումային լուրջ ծրագրերի իրականացման դեպքում եւ որոշակի խնայողությունների, այդ թվում նաեւ նորմալ գույքահարկի հավաքագրման դեպքում եւ մնացած այլ հարկերի նորմալ հավաքագրման դեպքում մենք կարող ենք առաջիկա 5 տարիների ընթացքում բավականին շատ ուրեմն գումարներ ուղղել մետրոպոլիտենի կառուցմանը, մանավանդ որ օրինակ Աջափնյակի ուղղությամբ որոշակի աշխատանքներ իրականացված են, բացի այդ կան որոշ ես այսօր եմ ուսումնասիրել պարզապես այս հաղորդման հետ կապված մետրոպոլիտենին տրվող վարկային գումարների հետ կապված հարցն եմ ուսումնասիրել եւ կարծում եմ, եթե այդ գումարները վարկային նորմալ ծախսվեն եւ ճիշտ ուղղությամբ գնան, ապա մենք 5 տարում կունենանք մետրոպոլիտենի նոր կանգառ, ինչ վերաբերում է երթուղայիններին, ապա կոնկրետ մեր ծրագրում նշված է, որ ավտոբուսներին, տրոլեյբուսներին եւ մետրոյին առաջիկա 5 տարիներում բաժին կընկնի ուղևորափոխադրումների մոտ 80% ներկայիս 46% փոխադրում։ Լավ, Ֆիալկա Հախինյան, թափառող մարդկանց հոգսը թողել, թափառող շների հոգսից եք կես ժամ խոսում։ Սրա հետ կապված հարց չկար, դրա համար մենք չենք խոսել, ծրագրում ունենք սրա հետ կապված եւ քննարկում ենք ունեցել հատուկ, որ տարբեր հասարակական կազմակերպություններին քաղաքապետարանի աջակցությամբ ծրագրեր են իրականացվելու։ Ես ուսումնասիրել եմ այս հարցը եւ գիտեմ, որ որոշ ծրագրեր արդեն մի քանի 100 մարդու համար իրականացվում են, անտուն մարդկանց համար այդ ծրագրերը կկրկնապատկվեն եւ թե սննդի առումով, թե կացարան տրամադրելու առումով մեր ծրագրում լուծումներ կլինեն։ Արմեն Հակոբյան ասում է, եթե Տարոն Մարգարյանը վերընտրվի եւ նորից ապացուցվի, որ ընտրություններն անցել են բազմաթիվ խախտումներով, դուք ինչ եք անելու նորից բավարարվելու եք արդյունքներով։ Մենք այդ հարցը չենք քննարկում, մենք գնում ենք հաղթանակի ու Տարոն Մարգարյանի հաղթանակը ներկայում չենք քննարկում։ Բայց եթե հաղթի, օրինակ, կա այն ժամանակ խախտումների ծավալները քննարկենք եւ համապատասխան գործողություններ կդիմենք։ Հիմա մի քանի հարց կան, որ դուք նաև դասախոսում եք Երևանի պետական համալսարանում, թե պետ հարցը դպրոցներին է վերաբերելու, բայց կրթության մարդ եք, կրթության խնդիրները ներսից գիտեք, Երևանի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող դպրոցներում, ինչպես արդեն վերջերս Դանիել Լիոնիսյանի ձայնագրություններից հետո պարզվեց, եւ ինչպես նաև մեր հաղորդումներից մեկի ընթացքում Անահիտ Բախշյանն ու դուք եք ասում, որ կուսակցականացումը այդպես տնօրենների բավականին լուրջ խնդիր է, ապա ինչ եք անելու դուք, որպեսզի տնօրենների, ուսուցիչների ներգրավվածությունը քաղաքականության մեջ, կամ անգամ եթե ներգրավված են կրթության ոլորտ չգա, գիտեմ, որ դուք հատուկ կետ ունեք, դա Երևանի քաղաքապետի ընտրությունների ժամանակ ակտուալ կետ է։ Այո, դա շարունակում է ակտուալ կետ մնալ եւ մենք հատուկ դրա հետ կապված ասում ենք, որ ավականու ընտրություններում
ընտրություններում արձանագրած մեր արդյունքից հետո ուրեմն պատրաստում ենք ավականիում ստեղծել հատուկ հանձնաժողով, որը կուսումնասիրի մասնարարպես իրազեկ քաղաքացի հասարակական կազմակերպության կողմից Դանիել Հովհաննիսյանի կողմից բարձրաձայնված խնդիրները եւ բոլոր ընտնորենները ըստ այդ հանձնաժողովի աշխատանքի, եթե կհաստատվի, որ նրանք մեղավորություն ունեն, ապա անպայման կազատվեն աշխատանքից եւ ոլորտ կբերվեն այն մարդիկ, ովքեր մտահոգված են այդ խնդիրները, այլ ոչ թե հանդիսանում են հանրապետական կուսակցության վերարտադրության հիմնական օղակներից մեկը եւ կրկնակի խայտառակությունը, որ այդ տնօրենների մի մասը եւ այդ ընտրակերծարարների մի մասը հանրապետական կուսակցության ավականում ցուցակում են։ Ձայնագրություններից զատ ինչ է արվելու, որպեսզի դպրոցներն ապակուսակցականացվեն։ Կոնկրետ քայլեր կա, օրինակ ինչպես մարդը ուզում է զբաղվել քաղաքականությամբ եւ զբաղվում է, ինչ պիտի անի այս դեպքում քաղաքապետարանը, որ նա դա չբերի դպրոց։ Նայ, քաղաքապետարանն ու ավականին այս դեպքում անելիք շատ քիչ ունի, որովհետեւ դա օրենքի մակարդակով պետք է արվի եւ մեր խմբակցությունը առաջիկայում կբարձրացնի այդ հարցազգային ժողովում, որպեսզի օրենսգրքում կուսակցությունների մասին օրենքում փոփոխություններ կատարվեն եւ մի շարք ոլորտների ներկայացիչներ իրենց պաշտոնավարման ընթացքում սառեցնեն իրենց կուսակցական պատկանելությունը, դա վերաբերվելու է նաեւ կրթական օջախների ղեկավարներին, դա օրենքի մակարդակով կամրագրվի, իսկ քաղաքապետարանը պարզապես կարող է արգելել կուսակցական ատրիբուտիկայի կրծքանշանների կուսակցակրելը կրթական օջախների տարածքում, ինչպես նաև կուսակցական գործունեությունների տարածքում։ Եվ իմ վերջին հարցը, հարցերն արդեն սպառվել են, մի հարց էլ ես ունեմ ու ավարտենք։ Դուք դիտարկել եք կամ ձեր ծրագրերում կա Երևանի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող բուժ հիմնարկների վիճակը, սկսած շենքերից, որ խորհրդային միության փլուզումից հետո շատ քիչ պոլիկլինիկաներ են Երևանում վերանորոգվել, նրանցից մի քանիսն անգամ բուժ հիմնարկ անվանել հնարավոր չի։ Դուք ինչ եք արել այս ուղղությամբ, ուսումնասիրություններ ունեք, չունեք, նախահաշիվ ունեք, ինչքան նախահաշվար կա, որքան գումար է հարկավոր դրանք կարգի բերելու համար։ Քաղաքային իշխանությունները նախորդ տարի եւ եթե չեմ սխալվում այս տարվա ընթացքում տարանմարքերն հայտարել է, որ պոլիկլինիկաների բոլոր պոլիկլինիկաները վերանորոգված են եւ ջեռուցում կա։ Մենք ընդամենը մի քանի պոլիկլինիկա գնացինք այս ծրագիրը գրելիս եւ տեսանք, որ դա ամենևին էլ այդպես չի, եթե նույնիսկ ջեռուցման համակարգեր կան, ապա դրանք սովետական ժամանակների այդպես ջեռուցման համակարգեր են, որոնք շատ անարդյունավետ են եւ գրեթե զրոյական ջեռուցում են ապահովում այդ տարածքում։ Նախահաշիվներ չունենք, բայց նաեւ մեր մասնագետների հետ զրուցելիս պարզել ենք, որ այն գումարները, որոնք հատկացվում են այս հաստատություններին, թույլ են տալիս, որ առաջիկա 5 տարիներին դրանք հիմնովին նորից վերանորոգվեն։ Այսինքն այն պատճառաբանությունը, որ ամեն ինչ միանգամից չի արվում, որ քաղաքային բյուջեն չունի այդ մեծ հնարավորությունները, որպեսզի պոլիկլինիկաները գոնել, չեմ խոսում դպրոցների մասին, վերանորոգվեն ու կարգի բերվեն, դուք սա համարում եք։ Գիտեք, այնքան մեծ գումարներ են ծախսվում այլ նպատակների համար, օրինակ անցած տարի մի քանի տասնյակ միլիոն դրամ ծախսվել է կոնյակ գնելու վրա, այո, տարբեր հաշվարկներով մի քանի 100 միլիոն դրամ ծախսվում է ծառայողական մեքենաների վրա։ Մենք ծրագրում նշել ենք, որ ծառայողական մեքենաների պարկը կտրուկ կրճատվելու է եւ այդ գումարները ուղղվելու են նաեւ այս կարգի նպատակների իրագործելու համար։ Բազմաթիվ այլ ծախսեր կան, մենք չգիտենք, թե ինչ հատկացումներ են իրականացվում, այսպես կոչված Երևան հիմնադրամին եւ այստեղ էլ ուսումնասիրություն պետք է կատարենք գնումների։ Այսինքն շատ է խոսել ավականի ընթացքում եւ կարծես զրո արձագանք։ Նայեք, նույն Տիկին Բախշյանի հետ վերջերս զրուցում է եւ ասաց, որ սոցիալական նպատակներով տրվող գումարների թիվն է վերջին շաբաթներին եւ ամիսներին մեծացել, որը կարող է նաեւ կապված լինել
քաղաքապետի ընտրությունների հետ կապված, ավականը ընտրությունների հետ կապված, մեկ էս խթիրը ունեցել ենք նաև Հրազդանում, երբ որ քաղաքապետանի քաղաքապետը կարողանում է որոշակի սոցիալական աջակցության շրջանակներում գումարներ տրամադրել սոցիալապես անապահով մարդկանց եւ թե անցած տարի Հրազդանի ընտրությունը մենք կտրուկ աճ տեսանք այս ուղղությամբ ընտրությունից առաջ եւ հիմա Տիկին Բաղշյանը նույնպես բարձրաձայնում է այս խնդրի մասին, որ աճ է նկատվում նման գումարների հատկացման առումով։ Մարին Նարինե Մկրտչյան, ասում եմ, մտավորականներին բնակարանով ապահովելու ինչ ծրագրեր կան, ի դեպ հենց այս ծրագիրը հիշում եք երևի նախորդ տարիներին բուրըն քննարկման թեմա դարձավ, երբ մի քանի հայտնի մարդիկ բնակարանով ապահովեցին, քննարկումներ եղավ, թե կան ավելի առաջնահերթ խնդիրներ, կան մարդիկ, ովքեր ավելի շատ ունեն այս բնակարանների խնդիրը, դրանց շարքում էր նաև գրող, հրապարակախոս, բանաստեղծ Վահրամ Սահակյանը, եւ ընդհանուր առմամբ ինչ վերաբերում է մտավորականներին բնակարաններով ապահովելու ծրագրին, դուք ինչպես եք պատրաստվում այս ծրագիրն իրագործել, որպեսզի այս քննադատությունները ձեզ չառնչվեն։ Առաջին հերթին խնդիրը այստեղ նրանում է, որ քաղաքապետարանի հաշվեկշռում գտնվող բնակֆոնդի լուրջ ուսումնասիրության խնդիր կա։ Եվ վերջերս է, որ քաղաքապետարանում ձեռնամուխ են եղել այս բնակֆոնդի ամբողջական ներկայացմանը, թե որքան բնակարաններ կան քաղաքապետարանի հաշվեկշռում։ Սրա հետ կապված իհարկե հանրային լայն քննարկումներ կնախաձեռնեն, որովհետև մենք մեր ծրագրում էլ, եթե ուսումնասիրեք, կտեսնեք, որ հանրությանը նման խնդիրների եւ նման հարցերի լուծման ժամանակ լայն ներգրավողականություն ենք ապահովելու։ Մի շատ կարևոր կետ ասեմ, որ հանրային հնչեղություն ունեցող Երևանի համար հանրային հնչեղության ունեցող խնդիրները լուծվելու են հանրակվեների միջոցով։ Մենք աշխատացնելու ենք, թեև օրենքով կա, բայց մենք աշխատացնելու ենք այս ինստիտուտը եւ առավելագույն ներգրավողականություն ենք ապահովելու մարդկանց, որովհետև քաղաքացին ինքը պետք է մասնակցի քաղաքի կառավարմանը, իսկ ավելի լավ միջոց քան նման հանրակվեների անցկացումը, թե կուզ ոչ շատ կարևոր հարցերի, այլ ամենօրյա խնդիրների վերաբերյալ նույնպես այդ ներգրավողականությունը կապահովի եւ լայն աջակցություն անտարբերությունը կկոտրի։ Իհարկե, միանշանակ, ու նույն Շվեյցարիայի օրինակը, հա, այնտեղ ձեռք են առնում, որ յուրաքանչյուր շաբաթ կարող են մի ամենափոքր հարցով հանրակրվե անցկացնել, բայց սա ներգրավողականություն է ապահով, մարդու կարևորությունն է ապահովում երկրի կառավարման հարցում։ Դա կսկսեք Երևանի օրինակով։ Միանշանակ։ Շնորհակալ եմ, հաղորդումն ավարտվեց, այսօր Facebook-յան ասուլիսի հյուրն էր Արայիկ Հարությունյանը, ելք դաշնքի ծավականն ու թեկնածու, ով նաև ցուցակում երկրորդ տեղն է զբաղեցնում։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, մենք կհանդիպենք մի շաբաթ, հաջողություն։ Facebook-յան ասուլիս իր ձևաչափով առաջն է կա հայկական մեդիայում, ավելի քան 200 հեռարձակում, շուրջ 1 միլիոն դիտում, 4 տարի ազատության ուղիղ եթերում։ Գրեք ձեր հարցը Facebook-ում, ստացեք պատասխանը մեր ուղիղ եթերում։ Ամեն երեքշաբթի ժամը 16-ին Facebook-յան ասուլիս։